Միայն ամուսնանալուց հետո է տղամարդը իմանում, որ կաթը հնարավոր է սխալ դնել սառնարանի մեջ։ Եթերում ամայպացն ուրիշ է, հիշեցնեմ խաղի կանոնները։ Այս խաղում միմյանց դեմ մրցում են երկու թիմ։ Ամեն թիմում ներգրաված են երկուսը՝ մասնակիցը և շեֆ օգնականը, որը ղեկավարում է ուտեստ պատրաստելու ողջ պրոցեսը։ Շեֆ օգնականի դերում կարող է լինել ոչ միայն մասնակցի մայրը, այլև նրա մոտ ազգականներից որևէ մեկը, ինչպես նաև ընկերը կամ ընկերուհին։ Սկզբում որոշվում է, թե մասնակիցը որ ուտեստ է պատրաստելու ըստ մայրիկի կամ օգնականի բաղադրատոմսի։ Նրան տրվում է հստակ ժամանակ։ Մասնակիցը սկսում է պատրաստել, իսկ այդ ընթացքում շեֆ օգնականը միայն հրահանգներ է տալիս։ Եթե մասնակցի մոտ որևէ բան չի ստացվում, ապա օգնականը կարող է մոտենալ և օգնել նրան, բայց դա խաղը սկսելուց միմիայն 10 րոպե անց։ Իսկ դրա համար պետք է սեղմել խուճապի կոճակը։ Միայն թե այդ դեպքում ժամանակը կրկնակի արագ է աշխատում։ Վերջում տեղի ունենում համտեսումը փորձարու խոհարարի կողմից։ Հենց նա էլ որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը կստանա գլխավոր մրցանակը։ Մամայի է պած նուրիշ է։ 2020-ի առաջին տոնական հաղորդումն է եթերում, բարև ձեզ, և ինձ թվում է, որ բացարձակ կարիք չկա ներկայացնելու ինձանից աջ և ձախ կանգնած մարդկանց, բարև ձեզ, սիրելիներս, բարև ձեզ, բարև ձեզ, ինչպես եք, նախ ձեր նոր տարին շնորհավոր, ամենալավ տարին լինի ձեր կյանքում, մեր կյանքում, դատարկ ձեռքերով ենք եկել, ազգի կյանք, բայց հեսա մի բան կսարքենք, դատարկ ձեռքերով եկել եք, բայց ոչ դատարկ ձեռքերով գնալու եք, լիքը հոգիներով եք եկել։ Վեր ժամանակն է սկսելու, սկսում են այսօր կապույտները, իսկ հետո զվարճանքին կմիանան նաև կարմիրները, գնացինք։ Ռաֆայելը և Լյովը արդեն այստեղ են, գաղտնի բաղադրիչն հիմա բացահայտում ենք և Լևոնը կասի ինչ ենք պատրաստելու։ Լևոնը կասի։ Ամեն դեպքում ես ասեմ, որ մենք ունենք մեր ընտանեկան գազանները, այսա որ ձակ հանենք, արագ վերցնենք, ասենք որ թանգեն, ապը բոյ, ջոլյո ջոլյո, կղը։ Սևաման։ Բայազետի քյուֆտա։ Ահ, քյուֆտա, քյուֆտա ենք պապել, ինչը սիրած ուտեստը։ Պաստոյն քյուֆտա ենք սարկում ուտեստ, քյուֆտայով ուտեստ, թե հենց դասական քյուֆտա։ Քյուֆտայով ինքը մի քանի շերտանոց բաներ ալինով, հիմա չեմ ուզում գաղտնի դեր բացեմ։ Պարզա, քյուֆտայով ուտեստ պատրաստնելու համար բացի բայազետի քյուֆտայից մեզ նաև պետք են այլ բաղադրիչներ, հիմա Լևոնը ձեզ կասի, դուք շատ արագ մեկ րոպեվ ընթացքում պետք է բերեք այդ ամենը, Ռաֆայել։ Սխալա օպերացիան։ 3:45 մեկ րոպեն սկսում է իր վազքը, ինչ բերի, ասենք։ Սող, սունք, հետո ձու ալյուր, ձու ալյուր, հետո պանիր, սունք, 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 սարնարանում ստերջի, առակ, առակ, 44 վարկյան, լևոն, մի կիչ ասը կարագում, պանիր, հետո, պանիր, հետո, սունք, վարունք, պամիդոր, լոլիկ, վարունք, հազարի թերթիկ, չկա, չկա, բիտա, եսի երկրորդի համար եմ ուզում, հա, աղցանն է պտի ասեք, այելո զեյթուն, հազարը թերթիկ, այո, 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 առագ, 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 20 վարկյան, ֆետա, ֆետա, ֆետա տեսակի պանիր ստերեմ, ֆետա տեսակի պանիր, այելո ձիթա, հետո, հետո, ուզում ես քանիրով 13 վարկյան ունենք, մի հատ էլ անցնենք, տեսկա, սող, սունք, սող, սունք տեսնում եմ, քարը կանաչի, ինչի ոչ, 4 վարկյան մնաց, 4, 3, 2, 1, վերջ, Անդո հիշեցիր չէ, որ ընդեղ պետք է դու էլ առագ ասես, թե ես նենց անեմ դու բերես։ Քյուֆտայով ուտեստը և աղցան պատրաստելու համար մեզ հարկավոր է ոսկե կաթիլ հիանալի ձեթը, այելո հայկական ձիթայուղը, աղ, աղացած պղպեղ, բայազետ, հիասքանչ և լեգենդար քյուֆտան, հավգիտ, սունք, խառը, կանաչի, երկու տեսակի պանիր, հոլանդական և ֆետա տեսակի, հունական պանիր, հազարաթերթ, լոլիկ, չերի տեսակի, վարունք, սող և ալյուր։ Ոչինչ չեք մոռացել, կեցեք, կեցեք, շատ արագ ասեց, Լևոն ջան, իսկ դուք շատ ամեն ինչ բերեցիք, կարելի են խմբից էլ ինչ-որ բան բերել, որ իրանք չունեն այն։ Ձեզ մենք տալիս ենք ուղիղ 22 րոպե և 22 վարկյան, գոլդ էլի, 22-22, որ ամեն ինչը հասնեք պատրաստել, 3:45, գնաց, ինչ ենք անում։ Աբսենս բեր, բանը բեր, այդ անտեր բանը, որի մեջ պետի անես։ Աբսը բեր։ Թավա, կավա, թավա։ Ինչ բան մամայարը, ներ։
Այս իմա մեր արա։ Սկզբի ձետ, այո, տակը ինձ թվում է պետք է ձետ ավելացնել։ Չի ասում էլի, ես եմ ավելացնում։ Չէ, հիմա տակը չէ։ Իմիջալոց, իմիջալոց։ Ռաֆո ջան, Գլումով ջան, խնդրեմ մի խանգարի։ Ուրեմն պետք է ինքը լավ ծեփի, դրա հետ պետք է սոխը մանրացնի։ Բան ալյուր պետք է քչի։ Արա ձետ մի, այ հորը։ Իսկ արան չի լսեմ իրան։ Դանդի չուզում ես արա։ Չէ, ինձ թվում է Ես քեզ բան եմ ասում, դու չես լսում։ Ես քեզ լսում եմ, լուրջ։ Դու չես լսում, դու ընդհանրապես շատ կոպիտ էիր իմ հետ։ Սիրելիներս, առաջին անգամ մեր ծրագրի պատմության մեջ 2020 թվականին Արցախում արտադրված ոսկե կաթիլ ձեթերը նոր ապրանքանիշ է, տարբեր տեսակի ձեթեր, ռաֆինացված, ոչ ռաֆինացված, կա ուրեմն դասական ձեթ, որը որ օգտագործում է, սա արևածաղկի ձեթ է։ Իմ ձեռքում հլացուկի ձեթ է, հլացուկ դա ռապսն է։ Վաճառում է Անդրանիկ Հարությունյան։ Անդրանիկ Հարությունյանը ծնվել է 1982 թվականին, շարժիչը 1-2, բժիշկի տղա է եղել, շատ չեն օգտագործել։ Շարժիչը ո՞ն է, չգիտեմ։ Ոսկե կաթիլ արտադրված է Արցախում սիրով ամբողջ աշխարհի համար։ Հլանդե, արա ձեռով վերց։ Այո, աստված ջան։ Հաստատ մարդիկ ուտելու են ուր ձեռով վերցնում։ Տեսել ես էջ միացնի քյուֆտա, քյավառ քյուֆտա ո՞նց են խփում։ Խփած էր ասում, քյավառից։ Ինքը խփած, ամիշքան էլ խփած էլ քյուֆտը պիտի մի հատ խփես, ռավ։ Խփեցի, թեթևակի։ Սոխերը, քես այդ քան։ Չեմ խփել, թեթևակի ապտակել եմ։ Շատ, շատ թեթև ապտակեցի։ Լավ, ինչի մասին եք երազում։ Օրինակ Օսկար։ Իրա երազանքը մնաց Սովետում։ Հիմա մնաց Սովետում։ Էս նոր անկախ Հայաստանում ես ունեմ մի երազանք։ Այո։ Խաղաղություն, սեր, ամենակարևորը մեր ազգին բարգավաճում։ Սենց, հա։ Յա, հիշեցիր, մենք մեծ մարդկանցով խոսում ենք։ Դու քո անձ բան։ Չէ, մի բան սխալ եմ անում, գիտես։ Ճիշտ է, դու մանր պիտի անես, ռավ չէ։ Սոխը մեծ մեծ է, բայց ոչինչ։ Իսկականից ձուն պետք է կողմից մեջը։ Ուրեմն, տանում ես պատին ես խփում ես ձեռով մեծ մեծ պիտի։ Ձուն, ձուն գցենք մեջը։ Ձուն գցենք մեջը բանը։ Կլեպով չէ, գործ։ Հա, ջարդեմ նոր։ Ջարդած, հա։ Տակ։ Իս դեղնոցը եւ սպիտակոցը։ Սպիտակոցն է դեղոցը։ Նո, պիտի դեղնոց է մենակրնի, բայց այտենց խառնենք մեկ այդ։ Տեսնում ենք որ մեկ էլ ալյուրն է, այո։ Մի քթալ ալյուր։ Տեսնում ենք որ Ռաֆը իր գեղեցիկ ձեռքերով ծեփում է լեգենդար Բայազեդ քյուֆտա։ Բան ընկավ 20 տարուց ավել շուկայում արդեն ազգը գիտի թե ինչ է Բայազեդ քյուֆտա։ Ալյուր, ալյուր։ Ընդհանրապես խորովածի բաստուրման են ձեռով դնում։ Այո։ Ձեռով չասեմ էլ ինչ են անում ու մեկը բանն են ներքնած գեստ են ձեռով ձեր տալի, այո, ասում են ոչ թե հիզուր ասացի գորջա, որտեվ կեժավ խոսալ է ձեռով կարած դառնալ, մի քիչ ալուր էլի գորջա, մի քիչ ալուր, հա, ձեռներ, այո, դեմ ձեռ, այո, հասկացակ է։ Ահա Բայազետի մասին չփատմեցի միջևերջ, ունեմ բացի քյուֆտայից, Բայազետը արդեն արտադրում է նաև տարբեր տեսակի մսամթերք, ուրեմն խոզապուխտ, բաստուրմա, սուջուխ, ներփերշիկ, նաև տուշոնկաներ, հայերեն տուշոնկա ո՞նց է, Տուշոնկա, բանը ապխտած, ապխտած ամասուն։ Բայազետ, մեր ամենօրյա եւ ամանորյա սեղանի զարդը։ Միշտ երազել եմ Լևոնին տեսնեմ սենց հետևից, հետևից։ Լավ, ես օգնեմ տարածման, տարածելուց լավ է։ Տարածել ամանի մեջ, բայց։ Տարածել ամանի մեջ, այո։ Տարածել։ Տակ, հիմա պետք է այս երևույթի սունկ անենք վրան։ Եվ կանենք, այո, սունկը սկզբից կտրտենք։ Բայց քյուֆտան ընդի չի անում։ Ռավ, սունկը սենց չմանրացնես, սենց մանրո։ Սենց ո՞նց, սենց։ Այ սենց, սենց։ Սենց, այո, այո, այո։ Ռաֆայել, դուք ինչի մասին ունեք ինչ-որ երազանք, որը կարող է բարձրաձայնել։ Երազանք նոր տարվա հետ կապված է։ Լիովի համար են երգում։ Մայրի սուրբ բարի, դու կյանքի վերություն։ Դու համար են երգում։ Քո ձեռքի մազերից մեզ կյանք է մարել, սնվելու մեծացել։ Սենց կտրեմ, օքեյ։ Սենքի հաստություն օքեյ։ Ահա, այդ կայֆ, հա։ Նախքան շարեք։ Հա, դիր վերեն, ինչ էլ մալ դիր։ Լևոն Հարությունյանը եւ Ռաֆայել Ղազանչյանը շանթի եթերում։ Մամայի եփածը ուրիշ է։ Գորջան, երազանք տենց ինչ ասեմ, չգիտեմ, տենց հիմա ստանդարտ երազանքներն ա մոդա։ Ահա։ Այն որ ասենք, արա երազանքը դա ցանկություն է, որը չես կարողացել իրականացնել, դա քո համար դարձել է երազանք, արա ցանկություն։ Դեռ ունեմ այդ երազանքը։ Հասկանում ես, մի երազանք բառը չեմ սիրում։ Դա անիմաստ բան է, դա մարդու կյանքի ժամանակը տանում, Գլումով ջան։ Ես համաձայն եմ։ Մարդը պարկում է երազումա, դրա փոխարեն լիքը բան կարան։ Օրինակ ես մարդը եթե չերազեր, քյուֆտա նորմալ կխփեր։ Կամ նորմալ կշարեր։ Դա նորմալ չէ։ Չես ճալեմ շարում, չէ, նորմալ է։ Եղբայր, ուղղակի Սունկն է սխալ կտրատում։ Երևի սա առաջի դեպքներ, որ մենք քյուֆտայի հետ դրեցինք սունկ, սենց բան չի եղել։ Եղել է, այդ կոմոդ չի եղել։ Չէ, լավ ջան, ես ասեմ հայկական խոհանոցում։ Մեր թվերին եղել է։ Այս նոր սերունդը քիչ քան
Normal է որ ինքը գնում գալիս։ Դե գինիա տես։ Տես ինքը ցելով, Անդոյին ուզում եմ ընդ կապցնեմ, ուղղակի մի բան տանեմ։ Չի կպտում, ամաց։ Արա դրա մի, ասենք այնի շուտ պիտի խմես պիպետկով ականջները կաթրծրա։ Չգիտես ինչի մեզի կուպե նստեցրել բանը չի գոչտել էս կապը։ Բայց գնացքը չի գնում, այլ ասեն անջատի։ Յո դեմ ուղղակի լոբի հետիկ դենք, տենեմ թե Անդոյինը մի բան պիտի անեմ։ Այդ հետո տեսար ուզում ես Անդոյին ծախսես անասուն։ Գինին կարա լինի սիրո սկիզբ, բայց ոչ այս զույգի դեպքում, բայց ամեն դեպքում մենք էլ ծաղում ենք, բայց տղամարդը տղամարդուն որ գինի է տանում երկու բաժակով, ու լույսերը անջատում են, չզգացիր մի բան անջատեցին լույսը։ Դե դրանք արագ են անում, չեմ զգացում։ Լույսներ անջատում արագ։ Մի խոսքով, լավ բաներից խոսենք, լավ բաներից, որտեղ վարի մեկնա, թող այդ զույգին իհարկե հաջող տարի սպասի, ստեղծագործական լի տարի, ու ամենակարևորը գոնե իրանք այս տարի գոհ լինեն ու ոչ թե խոսեն իրանց ամբիցիաների մասին, այլ խոսեն նրա մասին, այսինքն այնքան լավ բան անեն, որ իրանք դրանով հպարտել են, որտեղ միջև հիմա ինչ արել են, դա մի խոսքով։ Արտերկրում հաղորդման այս թողարկումն ամբողջությամբ դիտեք Shunt Digital TV հավելվածով, իսկ Հայաստանում MTS TV հավելվածով Vivacell MTS-ի Viva XY սակագնային պլանների շրջանակում մինչև հունվարի 31-ը ներառյալ առանց փաթեթի մեգաբայթերը սպառելու և հավելյալ վճարի, բացառությամբ Viva 1500 սակագնային պլանի, երկու հավելվածների դեպքում էլ կարող եք օգտվել քեչափ հնարավորությունից։